Արև, կրակ, ջուր, ավազ։ Այդ ամենը մեկտեղված է Լիդիա Ավետիսյան սպա սրահում։ Եթե սպա, ապա ջակուզի և համամ, որը շատերի մոտ ասոցացվում է արաբական և թուրքական ոճերի հետ։ Խուսափելով այդ ոճերից գնացինք դեպի Եգիպտոս։ Կլեոպատրան իր լոգանքներով և գեղեցկության ծեսերով, որը լիովին հիշեցնում է այսօրվա սպա սրահները, դարձավ մեր ներշնչանքի աղբյուրը։ Լոգախցիկները նախագծված են առանց ապակիների, կոր պատերով, որոնք իրար մեջ հյուսվելով թաքցնում են լողացողին։ Հին եգիպտացիները հազարավոր տարիներ ունեցել են արևի պաշտամունք, որը փորձել ենք մարմնավորել մեր պատերի դեկորներում որպես հավերժական կյանքի ու գեղեցկության խորհրդանիշ։ Պատերը ներկված են ավազային ներկերով, իսկ ջակուզիի կապույտ ջուրը հակադարձել ենք բուխարու տաք կրակով։ Շատ կարևոր է պատվիրատու և դիզայներ համագործակցությունը, հատկապես հանրային պրոյեկտներում։ Երբ նրանք դառնում են համախոհներ և հարգում միմյանց դերը պրոյեկտում, ստացված արդյունքով կարողանում են հպարտանալ երկուսն էլ։ Այս պրոյեկտը դրանցից մեկն է։